Ոստիկանության 2017-ի կատարած աշխատանքներն ու 2018-ի ծրագրերը ոստիկանապետը զեկուցել է Հանրապետության նախագահին։ Վլադիմիր Գասպարյանը երկրի ղեկավարին ներկայացրել է Հանրապետության օպերատիվ իրավիճակը, հանցավորության միտումները, հանցագործությունների բացահայտման վիճակը, հետաքննական աշխատանքները և օրինականության պահպանումը ոստիկանությունում։ Խոսքը վերաբերում է ճանապարհային ոստիկանության գործնելության բարեփոխումների մասին։ 26 կետերից 20-ը կատարվել է, իսկ 6 կետերը ըստ ժամանակացույցի 18 թվականին իրականացան։ Անցած տարվա վերջին Սերժ Սարգսյանը ոստիկանության ընդլայնված կոլեգիայի նիստին հանձնարարել է շտկել բաց թողումները, վերացնել թերությունները։ Հանվել են տուգանքների մուծման ժամկետը խախտելու համար նախատեսված 25% կամ 50% հավելյալ վճարները։ Ներդրվել է քաղաքացիներին վարչական տուգանքների մասին պատշաճ ծանուցման համակարգ։ Բագրատաշեն և ընդհանրապես բոլոր անցակետերում միջպետական, հա, արդեն արտասահմանյան համարանիշներով ավտոմեքենաները դուժանքները կստանան արդեն տեղերում։ Հետախուզական գործնեայության ոլորտում ուժեղացվել է քրեական հետապնդման մարմինների համագործակցությունը։ Վլադիմիր Գասպարյանը զեկուցել է, որ առավել ուշադրություն է դարձվում Հայաստան ժամանող զբոսաշրջիկների անվտանգության ապահովմանը։ Ձեռնարկվել են խցանումները սահմանափակելու կամ վերացնելու ու հետնյոտնի անվտանգությունն ապահովելու միջոցառումներ։ Գրիգոր Ավետիսյան, ժամը լրատվական։